Շապետի աթորը զավթած մեկը, ով կառավարության շենքին, երբ որ 3 արժանապատիվ հայ են մոտենում, 45-60 ոստիկան միայն մեկ հայի համար են այդտեղ բերում, այդ հարյուրավոր շարքերը, կարմիր բերետավորները, էլ չգիտես ինչ գույնի բերետավորների, միայն իրեն պաշտպանելու համար են։ Ինչ վերաբերում է դրա արած քայլերին, ես դրանք մեկնաբանելու իմաստ չեմ տեսնում, մենակ մի բան կարող եմ ասել, եթե իրեն թվում է, որ ինչ-որ զուգահեռներ կարող է անցկացնել 2018 թվականի անմեղ սունակության հետ, որ ինքներ կազմակերպել, ես կհիշեցնեմ, հա, դագաղներ, ծաղկե պսակներ, դուք տեսնում եք, որ հիմա անդիմության հավաքներին միայն դրոշներն են, Արցախի ու Հայաստանի դրոշները, պետականություն ունենալու, մեր սահմանադրական իրավունքը ապրելու Հայաստանի Հանրապետությունում եւ ոչ թե ինչ-որ թրքահպատակ տարածքում, սրա մասին է խոսում, իսկ ինչ վերաբերվում է իր ամբարո վարքագծին եւ այն բոլոր ստերին, որ ինքը հորինեց հայ հանրության համար, որպեսզի գա ու նա իշխանության, 3-4 տարվա ընթացքում ամբողջությամբ ջարդվել են։ Ինքը Հայաստանի պատմության մեջ մնալու է ոչ թե միայն ամենամեծ սուտասանը, ինչպես եկել էր 18-ին, այլ ամենամեծ դավաճանը, անհայրենիքն ու Արցախը հանձնածը։